Շնորհակալություն։ Երևանի փողոցներում ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, որ սուպերմամայի այդ Հայկոն, որ այսօր մեր պարտադրված քաղաքապետն է աշխատում, ճիշտ է, շոուներ արեցին, մի երկու տեղ ցույց տվեցին, որ աղալցման եւ ծնամաքրման աշխատանքներ են իրականացնում, սակայն Երևանի բոլոր վարչական շրջաններում եղել եմ, բոլորում տեսանյութերը պատրաստված են, նաեւ մի քանի տեղ ուղիղ եթեր արեցի ցույց տալու համար, չնայած բոլոր քաղաքացիներն էլ դա ակնհայտ տեսնում էին, մեր թիմն էլ բազմաթիվ ահազանգեր էր ստանում, որ ոչ աղալցման աշխատանքներ են իրականացվել այս տարի, ոչ ծնամաքրման աշխատանքներ, սակայն գումարները ավելի շատ դուրս են գրվել նախկինի նման, նախկինից ավելի շատ ծավալով են դուրս գրվել եւ հասկանալի է, որ այստեղ եւս վարչապետը խնդիր ունի։ Ես Հայկոյին, այդ Կարգին Հայկոյին չեմ դիմում, այլևս չեմ էլ դիմելու, որովհետև հստակ գիտակցում եմ, որ ինչպես ամեն ինչի համար, այնպես էլ Երևան քաղաքի բոլոր խնդիրների համար պատասխանատվությունը դա Նիկոլի պատասխանատվությունն է, որևէ մեկը Հայկոյին չի ընտրել, որ այսօր գնա Հայկոյին ասի՝ «Արի աղ լցրու կամ ձյուն մաքրի»։ Դրա համար, քանի որ Նիկոլն էլ զբաղված էր կեղծ գումարներով եւ հանրակրվեի պատրաստվածությամբ, այնտեղ կարևոր նաեւ սննդատեսակներ էր փորձարկում, ուստի մեր քաղաքի փողոցները մնացին ձյունոտ, ցեխոտ, նաև որ շատ ավելի վատ է, ես ուղիղ եթեր եմ արել եւ նաև տեսահոլովակ եմ նկարել կենտրոն վարչական շրջանում հետիոտնային գծանշումների վրա սառույց, ձյուն եւ հետիոտները պետք է անցնեն, չգիտեն ինչպես են անցնելու։ Այսինքն մեր քաղաքը այս պահին կարող ենք արձանագրել, որ լիովին անտեր վիճակում է, Երևան քանտեր քաղաքը անտեր է։ Իսկ ինչ վերաբերվում է մեր ակցիային, դուք հարցի մեջ շեշտեցիք հեղափոխություն, ես կասեմ անվանափոխության կամ տեղափոխության ժամանակ Նիկոլին վերապահված էր մի դեր, որի փրեֆ թե ինքը դեմ է բանը այդ արագաչափերին եւ փակում է արագաչափերը, կողքից Արարատն էլ ասում էր, որ վարտիկով արագաչափ փակելը դա բանը անհնազան քաղաքացիական անհնազանդություն է եւ իրենից վարչական դժեր չի ենթարկում։ Իհարկե, սա անհեթեթություն է, ես կարծում եմ, սակայն, քանի որ երկրում այսօր վարչապետ աշխատող անձը այն ժամանակ լինելով իբրև թե ընդդիմադիր պատգամավոր, որը սնվում էր Բաղրամյան 26-ից եւ հանդիսանում էր Բաղրամյան 26-ի հաճախորդը ստոթում կախված լուրերի, նա արագաչափերը փակելով, տեսեք ինչ էր անում, ժողովրդի մի լայն զանգվածի հանում էր փողոց, որովհետև մարդիկ դժգոհ էին արագաչափերից, բոլորը ունեին դուժեր եւ տուգանքներ, որոնք չէին կարողանում վճարել, որովհետև անվճարունակ էին, իրենց ընտանիքի հացի վերջին գումարը տանում էին պետ բյուջեին վճարում։ Նիկոլը այս խաղը օգտագործեց, որպեսզի ինքը կարողանա փողոց անել ավելի մեծ զանգվածների։ Սակայն ես կարծում եմ եւ իմ կարծիքը այսպեսին է, որ յուրաքանչյուր մարդ, առավել եւս քաղաքականության մեջ յուրաքանչյուր գործիչ, պետք է ունենա պատասխանատվության զգացողություն։ Եթե հայտարարություն ես անում եւ հանրությանը կոչ ես անում շարունակել այն, ինչը որ դու ես արել, այսինքն փակել արագաչափը եւ ողջույնները հղել զիմզիմովից, ապա դու պետք է կարողանայիր այսօր լիովին պատասխանել քաղաքացիների այն հարցին, թե ինչու այն ժամանակ արագաչափերը խանգարում էին քեզ, իսկ այսօր չեն խանգարում։ Ուրեմն ոչ մի սաշիկ էլ չի եղել, ոչ մի սաշիկի գրպան էլ այդ գումարը չի գնացել, միշտ էլ եղել է Աննա Հակոբյան եւ գումարը միշտ էլ գնացել է Աննա Հակոբյանի գրպանը, այլապես այսօր այդ արագաչափերը չէին գործի, որովհետեւ ընդդիմադիր ժամանակ այդ մարդը դեմ էր, այժմ ունի հնարավորություն արագաչափերը փակելու։ Մեր թիմը ընդհանրապես երկար քննարկումներից հետո որոշեցինք հետևել իր խորհրդին, իր հորդորին, որ ասում էր՝ «Սիրելի հայրենակիցներ, փակեք արագաչափերը, կատարեք նրանց հետ այն, ինչ մենք ենք արել, եւ անպայման վերջում ողջունները փոխանցեք»։ Մենք հիմա կատարում ենք, ամեն օր կատարելու ենք, այսօր եւս 5 արագաչափ ենք փակելու։ Եվ բոլոր արագաչափերը Հայաստանի Հանրապետությունում մի քանի օրերի ընթացքում պետք է փակենք ու կանչենք իրեն պատասխանատվության, ասենք, որ դու պետք է պատասխան տաս, ինչու համար այն ժամանակ դեմ էիր, հիմա կողմ ես արագաչափերին, ուր էին ուղվում այն ժամանակ գումարները, ուր են ուղվում հիմա գումարները։ Միայն ինքը չպետք է ստի, չպետք է խափի հերթական անգամ ժողովրդին, որովհետև արագաչափերից ստացված գումարները, եթե պետ բյուջե են գնում, ապա դրանք գնում են Աննա Հակոբյանի մազերը եւ դիմահարդարանքը ապահովելուն, որովհետև այլ փոփոխություն երկրում չի եղել։ Ընդհանրապես Աննայի դիմահարդարանքի պճնանքի գումարն է ավելացել եւ ելի մի քանի ծախսեր, որ Աշոտիկի
եւ Մարիամիկի եւ Արփի ու չգիտեմ ելում մեքենաները։ Ուրեմն արագաչափերից ստացված գումարները մեր երկրում ժողովուրդը, այ քաղաքացին այնքան աղքատ է, որ պարտավոր չէ մի հատ Նիկոլի պատավատապետությունը ապահովի։ Մի հատ Նիկոլի անգրագետ այդ խունտայի պատավատապետությունը ապահովի, պատավատապետությունն ի դեպ Նիկոլի բարերն են։ Եվ նաև պարտավոր չենք մենք, որպիսի Աննայի դիմահարդարանքի, շրտներքի, մազերի հարդարանքի համար արագաչափերի դեմ տուգանքների ենթարկվենք եւ տանենք մեր երեխաներից կտրելով հացի գումարը, վճարենք Աննայի պճնամոլության այդ պճնանքի գումարը։ Հե մեր ակցիաները լինելու են շարունակական, մինչև որ փաստաթղթերով ապացուցված մեզ չբերեն ու ասեն. նախկինում ինչու էին ասում, որ դա ուր է գնում, իբրև թե Սաշիկի գրպանը, իսկ հիմա ուր է գնում։ Մենք պահանջելու ենք փաստաթղթավորված ապացույցները։ Ինքը նաև խոստացել է, որ ուրեմն Նիկոլը ունի խոստում, որ պետք է հանել արագաչափը։ Այո, ինքը ասում էր արագաչափը պետք է լինի։ Այո, այդ խոստումը, որ պետք է հանել, բայց ես մի հատ կարճ անդրադարձ եմ ուզում անել հետագայի, հա, հետ կապված։ Այսինքն հիմա դուք արել եք ձեր ակցիան, փակել եք արագաչափերը ու հիմա այստեղ նստած եք, ճիշտ է Սոնա ջան։ Հիմա տեսեք, Նիկոլը գտնվում է Գերմանիայում, ու ձեզ ոչ փրել են ասֆալտին, ոչ ծեփել են պատերով, հա, կներեք այս արտադրության համար, ուղղակի մեջբերում են վարչապետի ամենօրյա խոսքը։ Հիմա տեսեք ինչ է ստացվում, այսինքն ակնհայտ է, որ հավանաբար ոստիկանապետը չի կարողացել կապվել վարչապետի հետ, որ այս խնդրի վերաբերյալ ստանա ուրեմն անմիջական հրաման, փռում ենք, ծեփում ենք, թե ոչ մի բան չենք անում։ Հիմա կանցնի այս ընթացքում ինչ հասցնեք, փակեք, միչև այդ մարդը հետ կգա ուրեմն Գերմանիայից, նոր հրամանը կտա, ասի շուտ տարեք, ասենք բան, ծեփեք ասֆալտին, փակեք, հա, փռեք ու անպայման նկարեք, նկարն ուղարկեք ինձ։ Հիմա իսկ եթե փորձեք ասենք սա անեք, ընդամենը 5 օր առաջ, ես վստահ եմ հիմա դուք այստեղ նստ չեք լինել։ Այո, այսինքն եւս մեկ դրսեւորում, որ ոստիկանությունը Նիկոլի ամենօրյա անձնական օգտագործման գործիքն է։ Եվ Նիկոլ Փաշինյանը պետք է նաեւ պատասխանի այն հարցին, թե ինչու ինքը չէր ծեփվում ասֆալտին, երբ որ ինքը արագաչափ էր փակում վարտիկով։ Մենք մեզ ցույց չենք տվել վարտիկով փակել արագաչափ, մենք ընդամենը սև տոպրակներով սկոչել ենք եւ ուզեցել ենք հասկացնել, որ հերիք է ստես, դու վերջապես պիտի հասկանաս, որ պատասխանատվություն պիտի կրես այն ժողովրդի առաջ, ում առաջ ստանձնել ես իբրև թե պարտավորություն։ Դու ոչ թե իրականում Սորոսի առաջ ես ստանձնել այդ պարտականությունը, այլ հայ ազգի առաջ ես ստանձնել պարտականություն երկրում փոփոխություն եւ բարեփոխումներ բերելու։ Սակայն իր գալուց հետո մեր երկրում միայն ավելացել են ծախսերը իր ընտանիքի ցոփ ու շվայտ կյանքը ապահովելու, իսկ շարքային քաղաքացու կյանքում ոչինչ չի եղել։ Ի դեպ հիշեցնեմ, որ չնայած շրջանառվում է, որ կենսաթոշակները ավելացվել են 10%-ով, պարոն Ղուկասյան ջան, բայց իրականում ավելացվել են կենսաթոշակները 5%-ով, եւ շարքային կենսաթոշակառուն չի կարողանում ոչ կոմունալները վճարել, ոչ իր դեղը գնել, ոչ էլ իր հացը, ցամաք է իր հացը գնել եւ տանել տուն։ Սա ամենասարսափելի իրականությունն է, որում այսօր ապրում է Նիկոլի կառավարմամբ Սերժի կոստյումը հագին մեր ժողովուրդը։ Սա սարսափելի իրականություն է։ Շնորհակալություն։